Կներես մեզ, բարես, խնդրում եմ քեզ, կներես մեզ։ Մամ, դու ինձ կներես, ես անգամ մեղավոր եմ ինձ կով։ Այդ փաստաբանը, որ տիկին Լիզան ուղարկել է, ես դրան այդքան էլ չեմ վստահում։ Արի մենք մեր արանելիքները որոշենք, հետո նոր ծնողների հետ կծանոթացնենք։ Ինչի, չես վստահում։ Գնամ թե չէ։ Ես իմ մտադրությունից հետ չեմ կանգնելու։ Ես թքած ունեմ։